Ութմազյանների ընտանիքը հունվարի 5-ի առավոտից պատրաստում է դիմավորել հիմնական կրոնական տոներից մեկին՝ Սուրբ Ծննդին։ Քանի որ պասը դեռ չի ավարտվել, հայ ընտանիքներում հիմնականում պատրաստում են պասային ուտեստներ։ Տոնական սեղանի գլխավոր ուտեստը՝ տոլման, տանտանտեսուհին պատրաստում է ինչպես մսով, այնպես էլ զավարեղենով եւ բանջարեղենով։ Աղոթքից հետո ամբողջ ընտանիքը հավաքվում է սեղանի շուրջ։ Մենք այս օրերը յուրաքանչյուր հայ, յուրաքանչյուր եկեղեցական դանշանակություն ունի, պահում է միշտ իր սիրտը հանգիստի մեջ։ Հանգիստ պիտի լինի անպայման, պետք է իրար շնորհավորենք, պետք է իրար համբյուրենք, իրար սիրենք, շապիտով ենք անցկացնում այս օրերը, երբեք չի կարելի իրար բարկացնել։ Սուրբ Գևորգ տաճարը ամենամարդաշատ եկեղեցին է Թբիլիսիում։ Հունվարի 5-ին երեկոյան Աստծո ժողովուրդը հավաքվում է եկեղեցում։ Պատարագի ավարտին բոլորը ճրագները վառում են ի պատիվ Հիսուսի Սուրբ Ծննդյան եւ արդեն միմյանց տալիս են Հիսուսի Ծննդյան Սուրբ Ավետիսը։ Պահեցողները պահքի շրջանից դուրս են գալիս հունվարի 5-ին, երբ եկեղեցում մատուցվում է Սուրբ Ծննդյան ճրագալույսի Սուրբ Պատարագը եւ տրվում Սուրբ Ավետիսը։ Ճրագալույսը մեր հայ ազգի համար նշանակում է այն, որ երկնքում Աստղը վառվեց ու բոլորը իմացան, որ ծնվեց Հիսուսը, որ ծնվեց նա, եկավ մեր աշխարհ, մեր համար, մեր մեղքերի համար, մեր ուրախության համար, ու մենք այս օրը արդեն շատ երկար տարիներ, որ գալիս ենք պատարագից հետո, անպայման ճրագալույսի լույսն ենք տանում մեր տները։ Հայ առաքելական եկեղեցին հունվարի 6-ին միասնաբար նշում է Աստվածահայտնության, Մկրտության եւ Քրիստոսի Ծննդյան տոները։ Ըստ հին կտակարանի, մարդիկ, ովքեր դեռ 30 տարեկան չկային, քարոզելու իրավունք չունեին, քանի որ Քրիստոսը սկսել է քարոզել 30 տարեկան հասակում, մկրտվելուց հետո։ Դե այս դուք իմանաք, որ տաղավարտոներից մեկն է, շատ մեծ տոն է հայ առաքելական եկեղեցու համար եւ մեզ համար, որպես հայերիս համար, մեր ընտանիքի համար դա շատ կարևոր է, որտեղ ես ընկալում եմ դա ոչ միայն որպես կրոնական, իհարկե իր կրոնական բովանդակությունը շատ կարևոր է եւ դա կրոնական մեծ արժեք ունի այս տոնը, բայց մենք նաեւ ընդունում ենք դա որպես մեր ազգի վերածննդի տոն, որովհետեւ Քրիստոսով է, որ հայ ազգը ձևավորվեց, Հիսուս Քրիստոսով է, որ մենք դարձանք հայ ու մնացինք մինչև այսօր, եւ իհարկե դա շատ մեծ կարևոր եւ նշանավոր օր է մեր համար։ Հունվարի 7-ը, ինչպես եւ բոլոր գլխավոր տոներին հաջորդող օրերը, հանգուցյալների հիշատակության օր է։ Սուրբ Պատարագից հետո բոլոր եկեղեցիներում կատարվում է հոգեհանգստյան արարողություն, որից հետո մարդիկ այցելում են հարազատների շիրիմները։